մի քանի րոպե սպասենք, մինչև մեր մասնակիցները կմոտենան, սակայն մինչև այդ Բարի օր Հայաստան, Բարի օր Արարատ, Բարի օր Աշխար եւ սիրելի աշխարցիներ Այս գերկարճ քարոզարշավի ընթացքում այսօրը մեր դաշինքը Հայաստան դաշինքը նվիրել է Արարատի մարզին։ Սա արդեն երկրորդ կետն է, որտեղ մենք գտնվում ենք եւ իհարկե շարունակելու ենք նաեւ մեր քարոզարշավը այլ բնակավայրերով եւս։ Ցավոք սրտի, քանի որ քարոզարշավը բավական կարճատև է, մենք կարճ ժամանակ տրամադրելու հնարավորություն ունենք յուրաքանչյուր մարզում, ուստի մեր հանդիպումն առավել արդյունավետ դարձնելու համար Նախապես գրանցվել եք հարցերը ներկայացնելու համար, պիտի խնդրեմ, որ հնարավորինս կարճ եւ դիպուկ ներկայացնեք ձեր հարցերը, եթե ելույթներ լինեն, ստիպված ենք լինելու ընդհատել, որ մյուս մասնակիցներին նույնպես հնարավորություն տանք խոսելու։ Խնդրեմ տեղավորվեք հնարավորինս արագ։ Խնդրեմ դիմավորենք մեր այսօրվա հյուրերին Սուրի Գրիգորյան Աշխար համայնքի ղեկավար Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Հայաստան դաշինքի անդամ Վահե Հակոբյան Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն մարմնի ներկայացուցիչ եւ Հայաստան դաշինքի անդամ Իշխան Սաղաթելյան եւ Արցախի Հանրապետության առաջին նախագահ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Հայաստան դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյան Կարծես բոլորը տեղավորվեցին, արդեն կարող ենք սկսել։ Տան տիրոջ իրավունքով թույլ տվեք առաջին ելույթը փոխանցել պարոն Սուրի Գրիգորյանին։ Հարգելի ապշարցիներ, հարգելի ժողովուրդ, հարգելի հյուրեր, այսօր մեզ մոտ քարոզարշավ են իրականացնում Հայաստան դաշինքի մեր հզոր Կուսակցությունները իդեմս մեր նախագահ Ռոբերտ Քոչարյանի ցանկանում ենք հաջողություն Հայաստան դաշինքին նախագահ Քոչարյանի գլխավորությամբ եւ այսօրվա օրը պետք է ավշարցին ապացուցի իր բոլոր բարեկամներով, հարևաններով, ընկերներով, հարազատներով, մոտիկներով, որ հավատարիմ է Հայաստանի Հանրապետության պետականության պահպանմանը։ Բարով եք եկել Հարգելի քարոզարշավ աստղ։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, խոսքը ձեզ։ Բարև ձեզ։ Ժորժ ջան, դուք նկատել եք այս իշխող ուժի քարոզարշավի պաստառի վրա հայկական դրոշը ինչպես է պատկերված։ Նկատել եք։ Քերված, ճանգրված, ու եթե եւս մի կարճ ժամանակ իրանք մնան ղեկի մոտ, մեր այդ դրոշի տեղը լինելու է թուրքական եւ ադրբեջանական դրոշները։ Իսկ այսօր մեր դրոշի օրն է, մեր պետական սիմվոլներից մեկի օրն է, հունիսի 15-ը։ Եվ այսօրով ինքը զինված գնում է Սյունիք,
տանելով 1500-ից ավել ոստիկան, որոնք զինված են, կրկնում եմ, հատուկ միջոցներով։ Ում դեմ ես պատրաստում այդ հատուկ միջոցները օգտագործես, քո ժողովրդի։ Ես հույս ունեի, որ այդ զորքը ծռվելու էր Սև Լիճ, որ ընդեղ վերջապես ադրբեջանցիներին քշել է տեղից, բայց չէ, ինքը գնաց Սիսայից հետո Գորիս, հիմա գնացել է Ղափան ու շարունակում է այդ զորքով պտտվել այնտեղ։ Ժորժ ջան, եթե մենք ուզում ենք, որ մեր երեխաները ապրեն ուժեղ Հայաստանում, եթե մենք մեր ապագան կապում ենք մեր հայրենիքի հետ, մենք այլ ընտրանք չունենք։ Այո, մենք դա ասում ենք ամենայն պատասխանատությամբ, ունենալով փորձ, վստահություն և գիտելիք։ Հայաստան Դաշինք, ամսի 20-ին, համար 24։ Շնորհակալություն։ Պարոն Սաղաթելյան, խոսքը ձեզ։ Բարև ձեզ, հարգելի ավշարցիներ, սիրելի արարածիներ, ուրախ ենք այս հանդիպման համար։ Այս օրերին ամենակարևոր բանը, որ կա և գոյություն ունի, ձեր էներգիան է, ձեր վստահությունն է մեր նկատմամբ, օրեցօր աճող ձեր շարքերը և այդ վստահությունը, ու ամենակարևոր բանը, որ մենք նաև խոստանում ենք մեր քաղաքացիներին, երբեք ձեզ հուսախապ չենք անելու և գնալով ձեր վստահությունը մեր նկատմամբ կրկնապատկվելու է։ Սիրելի արարածիներ, այս օրերին ընտրարշավը, այսօր իբրև նաև Արարատի մարզը գյուղատնտեսական մարզ, մենք ներկայացնում ենք մեր ծրագրերը, մեր անելիքները, երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու մեր քայլերը։ Եվ տնտեսության ոլորտում, և գյուղատնտեսության կրթություն, առողջապահություն և ամենակարևորը նաև անվտանգային հարցերը։ Գյուղատնտեսության հետ կապված պարզ հասկանալի լեզվով ասեմ հետևյալը. Ինչ ենք անելու։ Ինչ այսօր պետք հայ գյուղացիու մարդուն։ Պայմաններ, որպիսի մարդը մշակի, վարի, ցանի։ Մենք ամենակարևոր ասում ենք, որ գյուղացուն մենակ չենք թողնելու իր պրոբլեմների հետ։ Գյուղացին մենակ չի մնալու և անտեր կարկուտի և երաշտի հետ։ Ստեղծելու ենք այդ պայմանները, որպիսի մարդ հնարավորությունները, մարդ ազատորեն կարողանա բարիք ստեղծի և ամենակարևոր, այդ բարիքը ստեղծելուց հետո պետությունը կանգնելու է գյուղացու կողքին իր ստեղծած արտադրանքը, որպիսի կարողանա իրացնի։ Լուծելու ենք նաև ամենակարևորը ոռոգման ջրի խնդիրը։ Արարատի մարզը, իբրև գյուղատնտեսական մարզ, պետությունը պետք է կանգնի գյուղացու կողքին և այդ բոլոր հնարավորությունները ստեղծի և այսօրվա պես ստով, կեղծիկով, պոպուլիզմով գյուղացու հարցերը չի լուծվելու և վերջ 3 տարիներին տեսել ենք, որ դրանք ավելի կրկնապատկվել են։ Շատ մեծ է գայթակղությունը անդրադառնալ երեք ձեր գյուղում հայտնված այդ ամոթի խայտառակության և պարտության ուրվականին։ Շատ տհաճ էր ինչպես միշտ լսել երկրի ղեկավարի ղժղժոցը գյուղամեջ տեղում, չգիտեմ խերեք ես գյուղ ու ձեզ ըստեյության երեք ինչ մեսիջ փոխանցեց, խոսեց ձեր խնդիրներից, խոսեց Հայաստանի ապագայից, խոսեց ձեր հոգսերից, դրանց լուսման ճանապարհներից, պարզապես եկավ գյուղի մեջ տեղը, ղժղժաց, հերթական մեմույնությունը արեց, չակուճը ձեռքին ցույց տալու, որ ինքը դուխով տղայա կամ չգիտեմ ինչ։ Առաջարկում եմ ուշադրություն չդարձնել, ծիծաղել, անցնել առաջ, այս իշխանությանը մնացել ընդամենը 5 օր և այս մղջավանջից միասին կազատվենք ու կլծվենք մեր երկրի շենացման ու կառուցման գործին։ Դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Մենք ձեզ հետ միասին կկարողանանք կառուցել ուժեղ Հայաստան, եթե ձեզանից յուրաքանչյուրը իր պատասխանատվությունը պետություն ունենալու, այսինքն ընտրական ձայնը, ներկայացնի հունիսի 20-ին, համար 24-ի օգտին։ Մեր չեմպիոնների թիմը նաև չեմպիոն ղեկավար ունի։ Դիմավորեք Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Հայաստան Դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն, սիրելի ժողովուրդ, մենք
Սովորաբար մեր հանդիպումները ընտրողների հետ անում ենք, սովորաբար անում ենք մեկը բաց օդյա միտինգային, մեկը փակ դահլիճներում, համատեղելու համար էմոցիոնալ հատվածը այս կարոզարշավի նաև ավելի բովանդակային հատվածը, մեկը փակ դահլիճում, էմոցիոնալ ավելի բաց, բայց եղանակ այնպիսինն է, այսօր շոք է, արևը մենք Արարատյան դաշտավայրում ենք եւ ձեզ նաեւ եւ մեզ խնայելով որոշեցինք ավելի շատ հանդիպումներ անել դահլիճային, ուրեմն նաեւ բովանդակային, եւ վերջի հանդիպումը լինելու է արդեն երեկոյան ժամը 7-ին բացօթյա մեծ հանրահավաք։ Ինչի ենք մենք համատեղում այս հանդիպումները, քանի որ միայն շփումների ընթացքում այդ հետադարձ կապը մարդկանց հետ ունենալով կարելի է ավելի ճիշտ պատկերացում կազմել մարդկանց տրամադրությունների մասին, տեղական խնդիրների մասին, եւ սա մենք համոզմունք ունենք, որ մենք կրելու ենք այս ընտրությունների ժամանակ, բայց մենք ուզում ենք արդեն իշխանության գալ տեղյակ լինելով այն խնդիրներին, որոնք կաղնած են ձեր առջև։ Սա նաև հնարավորություն է տալիս հետագա ծրագրերում շտկումներ մտցնել այդ հետադարձ կապի որպես հետևանք, դա նաև հնարավորություն է տալիս տարածքային համաչափ զարգացման համար ավելի ճիշտ քայլեր ձեռնարկել։ Ուրեմն այսօր մենք ակնկալում ենք ձեր ակտիվ մասնակցություն այս հանդիպմանը։ Հիմա ընդհանրապես ընտրությունների մասին, նայեք, մարդ կամ իշխանություն, նույնիսկ անձը, երկու կեցվածքի այսպես մոդել կա, կա տեսակ, որը իր վրա վերցնում է պատասխանատվություն, ինչ-որ անում է ինչ-որ քայլեր, պատասխանատվություն վերցնելով այդ քայլերի համար, դա պատասխանատու մարդու կեցվածք է։ Կան մարդիկ, որոնք բոլոր պրոբլեմների մեջ ավելի շատ եւ հենց սկզբից սկսում են փնտրել մեղավորներ իրենք իրենց անճարությունը արդարացնելու համար։ Երևի յուրաքանչյուրը կյանքում հանդիպած եք նման մարդկանց, երբ ամբողջ աշխարհը մեղավոր է, բացի իրենից։ Եվ սովորաբար նման մարդիկ կյանքում շատ բանի չեն հասնում, քանի որ միշտ արդարացում կա եւ այդ արդարացման սենց թիրախը ուրիշներն են։ Եթե այդ մարդը ղեկավար պաշտոնի չի, այդ կեցվածքից տուժում է իր ընտանիք, միգուցե հարազատները, որովհետև սաղի համար սենց ռուսերեն ասում են զանուդա, հայերեն բառը չգիտեմ ոնց ասեմ, զանուդա է դառնում, անընդհատ նվնվալ, բողոքել, մեղավոր փնտրել եւ այլ եւ այլ։ Եթե այդպիսի մարդ դառնում է պետության ղեկավար, ամբողջ ժողովուրդը գերի է դառնում այդ կեցվածքին։ Ղեկավարը որոշում կայացնելու համար է, ղեկավարի հիմնական գործը որոշում կայացնելն է։ Ղեկավարը չի գնում հող մշակում, ղեկավարը չի գնում ինչ-որ մինտեղ, ինչ-որ բանով զբաղվում, ձեռնարկատիրական գործնեությամբ, որոշում կայացնելն է։ Եվ եթե դու քո վրա վերցրել ես այդ պատասխանատվությունը որոշում կայացնելու համար, բարի եղիր, վերցրու քո վրա նաև պատասխանատվությունը այդ որոշումների հետևանքների համար։ Բնական է, չէ՞, ես կարծում եմ շատ պարզ տրամաբանությամբ փորձում եմ ուղղակի այս պատկերը ներկայացնել։ Այսօր մենք ունենք իշխանություն, որ պատրաստ չի որևէ չափի պատասխանատվություն վերցնել սեփական որոշումների հետևանքների համար։ Եվ այն բանաձևը, որ ես պատասխանատու եմ, բայց մեղավոր չեմ, չգիտեմ, այդ կրուցիտները, այդ ամբողջ շղթան բոլոր առումներով, դրանք ուղղակի արտահայտում են այդ մարդու տեսակի մասին, սա է վկայակոչում։ Եվ ես չեմ հավատում, որ մարդու տեսակը փոփոխության է ենթարկվում, ավելի շատ դա մարդու բիոքիմիան է։ Դուք շատ մարդ եք տեսել, որի բնավորությունը փոխվի,
ես շատ քիչ եմ հանդիպել մարդ կարող է իր վրա աշխատել մի քիչ այս կողմ այն կողմ բայց տեսակը մնում է նույնը հիմա մենք ցավոք ոչ-որված 18 թվականի իրադարձություններով ընտրել ենք բարձրագույն պաշտոնի մի թիմ եւ մի մարդու որ այդ տեսակի է կայացնել որոշումներ կայացման ժամանակ գորգորալ որ ինքն է եւ գերագույն է գլխավոր է ամենից սիրունն է գեղեցիկն է ամենից սիրվածն է եւ այլն հետո ցախողման պարագայում մեղքը գցել բոլորի վրա նախկինների վրա չգիտեմ ում վրա ասես չի գցելու այս պատերազմի մեղքն էլ մի պահ փորձեց ռուսաստանի գրպանը գցել հիմա սա պատուհաս է երկրի համար մենք գնում ենք ընտրությունների Հիմա իմ մոտ հարց է առաջանում։ Այդպիսի մարդ իրավունք ունի շարունակել մնալ երկրի ղեկին։ Եվ երկրորդ հարցը։ Դուք կարող եք որևէ մեկը մի պատճառ, մի բացատրություն տա, թե ինչի համար այս մարդը պետք է մնա ղեկին։ Ես անկեղծ ասած վերցրել եմ թուղթն ու գրիչը պայմանական, հիմա թուղթ ու գրիչ գրեթե չեմ օգտագործում այս սարքը եւ փորձել եմ իմ համար գոնե մի պատճառ քննել, մի բացատրություն, թե ինչու այս մարդը պետք է մնա այս պաշտոնին։ Չեմ քթել։ Ծանոթների եմ դիմել, թիմակիցների եմ դիմել, այդպիսի պատճառ չկա։ Բոլոր որոշումները սխալ են դուրս եկել բոլոր ուղություններով մենք ունենք անկում ունենք խնդիրներ երկրի անվտանգությունը խնդրային վիճակում է սահմանները անպաշտպան են բերեց մեզ պատերազմի հոստանալով խաղաղություն բազմաթիվ հազարավոր զոհեր վիրավորներ եւ իրեն մեղավոր չի համարում Բերեց տնտեսական անկման, գործազրկության աճի, ահավոր, այսպես ասեմ, չափազանց մեծ արտագաղթի թվերի, տակնապալի արտագաղթը տեղի ունենում Հայաստանից։ Եվս իրեն մեղավոր չի ճանաչում։ Պարզվեց, որ արտագաղթի սենց մեղավորները նախկիններն են։ Պարզվեց, որ առաջի կետով այս պարտությունը եւս նախկիններն էին։ Ուրեմն մի քանի ամիս առաջ ասում էր ամենից մարտունակ բանակը ունենք, հուլիս ամսին, եթե չեմ սխալվում, թե օգոստոս ամսին, երբ որ պարտեվադրում էին 70 հոգուց ավել մարտական խաչով, երկու ամիս հետո պարզվեց, որ 80-ական զենքերով էին կռվում եւ այլ այդ պատմությունը գիտեք, չեմ կրկնում։ Հիմա մենք ունենք կարճ ավելի ձևակերպեմ անպատասխանատու իշխանություն մենք ունենք իշխանություն, որը ընդունակ չի երկու քայլ հեռունայել մենք ունենք իշխանություն, որը փչացրեց հարաբերությունները մեր բոլոր բարեկամ երկրների հետ եւ մենք ունենք իշխանություն, որը թշնամի ստեղծեց Հայաստանի ներսում միջ այստեղ մի հանդիպում ունեինք մենք Մասիսում Եվ մի եթե չեմ սխալվում ուսուցիչ էր մի հետաքրքիր բան ասաց մեկ ելույթի մեջ երկրի առաջի դեմքը միանգամից հայհոյեց բաժանեց մեր երկիրը ներսում թշնամիներ ասենց մուրջ ձերքին էս կանենք են կանենք սրանք կսատկացնենք նու կարող է բարերը մի քիչ նույն բարերը չեմ օգտագործում Ես կանենք, են կանենք եւ այլն եւ նույն ելույթում կոչ է անում բարեկամանալ Ադրբեջանի հետ։ Դու պատկերացնում ես, ուրեմն ներսում դու պատրաստ ես եւ դու անում ես ամեն ինչ իրար նկատմամբ ժողովրդին թշնամացնելու եւ նույն պահին նույն նախադասության կամ շարունակելով դու ասում ես որ մենք բարեկամ պետք է դառնանք Ադրբեջանի հետ եթե այդքան խաղաղասեր ես եթե այդքան կարևոր է քո համար խաղաղությունը եւ համերաշխությունը բարի եղիր առաջի հերթին ներսում դա միած ներսում դա հաստատի
ինչի համար է ճշնամացնում մեր ժողովուրդը սրում իրար նկատմամբ բաժանում սևերի սպիտակների եւ այլ եւ այլ այս հարցը այդ պրիմիտիվ ուղիղի մեջ իմ մոտ հարցը առաջանում է թե չի առաջանում թե ուղղակի լեզուն մտքից առաջ է ընկնում ցենց խոսում է հետո հաջորդ հանդիպման ժամանակ ինչ որ փորձում է բան շտկել գիտակից մարդը սկզբից մտածում է հետո խոսում է Ընդհանրապես ուղիղի լեզվի կապը այդպիսինն է։ Հիմա մենք մի դեպք ունենք, երբ որ հակառակն է։ Սկզբից լեզունա հետո միտքը, լեզունա հետո խելքը։ Հիմա սա է վիճակը։ Եվ այդ մարդկանց, այդ թիմը, այդ թիմից ազատվելու ձևը միակն է։ Պատժելու ձևը միակն է քվյարկել ամսի 20-ին դրանց դեմ։ Սրանք չեն փոխվելու, սա տեսակ է։ Այդ տեսակը չի փոխվելու։ Ուղղակի պելի տեսակ է, հիմա ժողովրդի մի մասն էլ կարող է ինչ-որ մի տոկոս կա, որ այդպիսինն են։ Բայց այդ տեսակը չպետք է հայտնվի պատասխանատու պաշտոնին և ուրիշների ճակատագիր լուծի։ Ամենից մեծ պրոբլեմը սա է։ Մենք ստացել ենք իրականում մի անհասկանալի պատկեր։ Բայց մենք հնարավորություն ունենք դա շտկելու։ Եվ Այդ հնարավորությունը ձեր ձերքին է, ձեր ձերքին է։ Հիմա ինչ ենք անելու մենք ամսի 20-ին, շտկելու ենք դա, թե չենք շտկելու։ Շնորհակալություն, հիմա անցնենք մեր ավելի ինտերակտիվ շփման մասին, բայց միջով այդ մի հատ ասեք, քանի օր մնաց այս իշխանությանը։ 5 օր։ Ընդամենը 5 օրից պարզ կդառնա, թե արդյոք Հայաստանը ուզում է ունենալ հարատև ապագա։ Ես էլ եմ այդպես կարծում, արդեն պարզ է։ Միայն եւս մեկ անգամ խնդրեմ ձևակերպել հարցը խուսափել հնարավորինս ելույթներից, որպեսզի հնարավորություն ունենանք անդրադառնալ բոլոր հարցերին։ Առաջին հարցի համար Բաղմանյան Սանասար։ Կանգնեք, խնդրեմ, որպեսզի կարողանանք ձեզ բարձրախոս մոտեցնել։ Բարև ձեզ։ Հարց հետևյալ ձևակերպեմ էլի, ուրեմն Արցախի առաջին պատերազմից հետո իմ հայրը ինձ նվիրեց հաղթական բանակ ու ես ծառայեցի հաղթական բանակում։ Պարոն նախագահ, ձեզ ընտրելուց հետո հնարավորություն եմ ունենալու իմ որդուն ես նվիրեմ այդ հաղթական բանակը, որ ինքը ծառայի նույն հաղթական բանակում։ Շնորհակալություն հարցի համար։ Մեզ բավական դժվար ճանապարհ է սպասում մարսել և հաղթահարել այդ պարտության սինդրոմ կոչեցյալը։ Դժվար ճանապարհ է սպասում, որովհետև իսկապես մենք 30 տարի ապրել ենք բոլոր թերություններով հանդերձ ներսում, բոլոր տարաձայնություններով հանդերձ, բայց ապրել ենք հաղթած ժողովրդի կարգավիճակով։ Եվ հիմա այդ ամենը փոխվեց։ Հիմա վերադարձնելու համար այդ զգացողություն առաջի հերթին մենք պետք է վերակառնենք երկրի պաշտպանվածությունը, պետք է բանակը նորից մարտունակ, ավելի ժամանակակից բանակ սարքենք, և դա է լինելու այն գրավականը, որը հնարավորություն է տալու այդ զգացողությունը ունենալ։ Ես ուղղակի փորձում եմ, նույնիսկ չեմ կարող հիմա հստակ ժամկետ ասել, բայց այսօր շփվելու ժամանակ ձեր գյուղապետի հետ հետարքիր մի հարց եղավ, մենք մեր ռազմական պարադը երբ ենք ի վիճակի լինելու անցկացնել։ Դժվար հարց է, չէ՞։ Մի հարցը դու պարադներ ես անում հաղթանակից հետո, մի ուրիշ հարցը դու զինվորական պարադ ես անում, որում ամեն ինչ պետք է անենք այդ օրը մոտեցնելու համար, և ես վստահ եմ, որ դա ի վիճակի ենք անել։ Բայց հաղթահարելու այդ սինդրոմ կոչեցյալը, պարտության սինդրոմը, դժվար բան է լինելու, հոգեբանական շատ հզոր գործոնը մենք դա անելու ենք։ Զոհվածների հետ չափազանց ծանր է։ Հաղթած բանակում
ծնողները հասկանում էին, թե ինչի համար են զոհ տվել։ Հիմա շատ դժվար է դամարսել, ոնց որ զոհվեց, բայց ինչի համար, որովհետև կորուստներ ունեցար։ Եվ սա մենք ուղղակի բոլորս պետք է հաղթահարենք։ Մենք այս դաշինքով գալիս ենք իշխանության շատ արագ այս պրոբլեմը հաղթահարելու համար։ Նպատակը մեր սա է։ Ես մեկ ուղղակի խոստով եք, հա։ Բարձրախոսը խնդրեմ մոտեցնել։ Ուղղակի գյուղապետի խնդրանքով։ Բարձր ես մեծագով նախագահ, ողջույն բոլորին, բոլոր հյուրերին, ես այսօր կարողացա իմ մեջ ուժ գտնել, ինչպիսի ցանկանայի, որ բոլոր մեր ոստիկանությունը լիներ, նույնքերպ ինչպես կվարվեի ես, ոչ եմ անում Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վահե Ղազարյանին, առաջի տեղակալ Արմովանյանին, որպեսզի վերջնան այս խելքակտարկ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, չկատարել նրա հրամանները, որովհետև այսօր ճիշտ ասեց պարոն Աբրահամյանը, Սյունիքի են գնացել, այս Սյունիքի հետ մեկտեղ ես եմ գնալ, այդ նույն ձևի զինված, նույն ձևի հակած, նույն ձևի կապված, զգալով մեր երկրի այս վտանգավոր եւ այս անկայուն տտեսության վիճակը, ցանկացա, որ ավելի ճիշտ, ավելի նորմալ ձևակերպել են, որ ինչ որ կլինեմ ես Հայաստան դաշինքի հետ։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հյուրեր, ողջունում եմ ձեզ, ողջունում եմ ձեր ընտրած ճանապարհը, որը նայում եք դուք դա դեպի Հայաստան դաշինքի հետ, և ցանկանում եմ մեզ բոլորիս հաղթանակ։ Մեծարգո նախագահ, ինչքան սենց տրամադրված, ինչքան սենց հուզված, ցանկանում ենք մեր, որ ազատվենք ես ինձ ձև ասեմ, ինչ ամեն ձևով կարելի է ասել ես իշխանությանը, ինչքան ուզում եք, որ ազատվեք իրանցից, այդքան դուք պետք է պարտավորված լինեք, որ գաք մեր երկիր ծաղկացնեք, շենացնեք, այս վիճակից հանեք այս երկիրը։ Իրոքից շատ, շատ ահավոր վիճակը մեր երկրի վիճակը, թե տնտեսության, թե սահմանային իրավիճակը, ինչ գնայ այսօր Սյունիքի, տենայ ողջուն Ադրբեջան, մատել Ադրբեջանի դրոշը, տենայ այդ հայ, տենայ դրամա չցանկացա։ Այսօր հենց հիմիկմանից ես կոչ եմ անում մեր ոստիկանապետի և իմ բոլոր կոլեկտիվին, իմ բոլոր ոստիկաններին, որ ծառայում են մեկին, մեկի շահենը պաշտպանում, ոստիկանության հեծանիվով եմ անգալի, ժողովուրդ ջան, ես վսյո, ես արդեն այսօրվանից ես ազատված եմ աշխատանքից, ես դուս եմ գալի աշխատանքից, ես դուս եմ գալի աշխատանքից։ Եթե մարդ կարար մի քանի երկու տարի առաջ հեծանիվով մանգար քաղաքի մեջ, իսկ այսօր 400-ից 500 հոգի զինված մարդ իրան ուղեկցի, դա աբսուրդ է, ուրեմն մարդ զգում է այդ վտանգը, ուրեմն մարդ այդ վտանգը թույլ է տվել։ Ժողովուրդ ջան, ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ ձեր բոլորի մտածելակերպը, որ այսօր կանգնենք մեր երկրի նախագահի կողքին, իդեպս պարոն Քոչայանի, և ամսի 20-ին, 21-ին
հաղթենք մեր հաղթանակը։ Շատ բան կար ասելու, շատ բաներ կա ասելու։ Պրոստո հիմա այն ժամանակը չի։ Կլինի ժամանակ ամեն ինչ ավելի կարճ եւ կոնկրետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քանի որ մեզ նաեւ լրատվամիջոցներն ու մեր հայրենակիցներն են հետևում, պիտի խնդրեմ նաեւ ներկայանաք եւ ձեր կոչումը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին զորքերի հատուկ վաշտի Սերժանտ Միսակ Պետրոսյան։ Շնորհակալություն։ Մեր մարտահրության վերականգնման համար է նաև Հայաստան Դաշինքը գնում այս ընտրություններին։ Կարծում եմ մարտահրության վերականգնման համար է նաև Հայաստան Դաշինքը գնում այս ընտրություններին։ Հունիսի 20 Հայդիան Արթուր, խնդրեմ ոտքի կանգնեք, որպեսզի ձեզ տեսնենք։ Բարեցես։ Պարոն Քոչարյան, Ղարաբաղը լուսանող սլա։ Ես Ղարաբաղցի եմ, Շուշուայում։ Հու հդրութեց Շուշուցը զրկավան վեց ձայնը տամ։ Դե ես զրկում եմ ձայնը տամ։ Ես երկու խոսք ասին չրտրեցու ասած։ Նիկո քե ձայն տվողը, ավել չնամի նայրան ընտանիքին, հետո սա հայության աշխարհի։ Ես տակ արի մասին։ Մո ցերկող քինիկ, պարոն նախագահ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ու շնորհակալություն այդ ոստիկանին, որ տենց խոսավա, ապրի ցավը տանիմ։ Պարոն նախագահ, զուտ պարզաբանելու համար Արցախից վերաբնակեցված Ռոբերտ Քոչարյան, մարտական խաղ չունեցող Մարտունի Շրջանի գյուղ շեխեր, իմ ընտանիքից իրեք զավակ են կորցրել, բայց քո կողմից, սաղը մեր հայ ժողովրդը քեզ են սպասի, քեզ առողջություն, Շնորհակալություն։ Նախորդ հարցի վերաբերյալ դիմումներ էին ներկայացնում ոստիկանության համապատասխան բաժանմունքներ, որպիսի կարողանան ընտրել առաջիկա արտահերտ ընտրությունների ժամանակ, բայց սկսել են մերժել, այո։ Արշակյան Ռիփսիմ է հաջորդ հարցի համար։ Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ։ Հաջողություն եմ մաղթում Հայաստան Դաշինքի աշխատանքներին։ Ուզում եմ հանրության տեղեկացնել, որ Գերագույն Խամաճիկը այսօր Սյունիքում ասել է, որ Թուրքիայի դրոշն այրող դաշնակցականները հունիսի 20-ին այրելու են հենց իրենց դրոշը, Հոյդայի դրոշը։ Մեղավորենք դաշնակցականներս, որ իրեն չեն կայրել Թուրքիայի դրոշի հետ։ Հարցն եմ, պարոն Քոչարյան, մեր ծրագրի կետերի մեջ նաև նշված էր, որ հարևան երկրների հետ արժանապատիվ հարաբերությունների ստեղծում։ Ինչպես ենք պատկերացնում Թուրքիայի և Ադրբեջանի հետ այդ արժանապատիվ հարաբերությունների ստեղծումը։ Խնդրեմ շատ փոքր թեկուզ։ Ձեր ացեք ես խոսքը տամ երևի Իշխան Սագատելյանին, թող կարծիքը ասի։ Դաշնակցության դրոշի հետ էր կապված, հետո ես… Բայց արդեն ինքը ասեց, էլի մեղավորենք, որ Թուրքիայի դրոշի հետ չենք այրել, ու շատ ծանր… Հետաքրքիր է, որն է, որ Հայաստանի դրոշի օրը այսօր ասվեց, որ հունիսի 15-ը մեր դրոշի օրն է, ինքը այդ օրը Էրդողանը և Ալիևը գնում են Շուշի, ինքը դրան չի արձագանքում, խոսում է դաշնակցության դրոշը այրելու մասին, ու խոսում է, որ դաշնակցությունը ամեն տարի ապրիլի 24-ին այրել է Թուրքիայի դրոշը։ Ես այս մարդու տեսակել, սրան ինչ անդրադառնամ կամ ինչպես արձագանք եմ։ Ինքը խոսում է դաշնակցության դրոշի մասին, այդ դրոշի տակ 130 տարի մարդիկ կռվել են, պայքարել են, նահատակվել են,
Այսօր խոսում է այդ դրոշը այրելու մասին։ Հավանաբար ինքը ծանրատանում, որ մենք այրել ենք Թուրքիայի դրոշը, շարունակելու ենք իհեճուկս իրեն ու մեր թշնամիների այրել և պայքարել մեր ժողովրդի իրավունքների համար։ Եվ ուղղակի ստեղ ավելացնեմ, դա ասում է Շուշին և Հադրութը հանձնողը, մյուս տարածքները հանձնողը, ասում է դաշնակցության դրոշի մասին։ Հիմա սա է այն իրավիճակը, որում մենք բոլորս հայտնվել ենք։ Հիմա ինչ վերաբերում է արժանապատիվ հարաբերություններ, գիտեք, մենք ասում են հարևանի չես ընտրում, հիմա ունես այն, ինչ ունես։ Ես չեմ հավատում, որ հնարավոր է արժանապատիվ հարաբերություններ ունենալ ծնգաչոք վիճակում, դա արդեն արժանապատիվ չեն։ Շնորհակալություն, սա բավարար է։ Ուրեմն դու պետք է առաջինը ոտի կաղնես, ամրանաս և միայն դրանից հետո կարող ես խոսալ արժանապատիվ հարաբերությունների մասին, ուրիշ ձև ուղղակի չկա։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Տիգրան Ղազարյան։ Նախ պարոն նախագահ, ոգնեմ ձեր վերադարձակ քաղաքականություն, շատ ուրախ ենք։ Մենք ես երեք տարի հավատացեք ապրում ենք Մոզավանջի մեջ, իսկ վարձս հետևյալն է, մեր կողմից ուշվացած, չվճարված վարգերի մասն է խոսքես, հնարավոր էր, որ այդ վարգերը մենք մուծենք առանցքուշ տուգանքների։ Լավ չհասկացա։ Վարգերը, որ մեր կողմից չմուծված վարգերը մենք մուծենք առանցքուշ տուգանքների։ Առանց ինչ… Տուշ տուգանքների։ Հա, առանց տուշ տուգանքը բառը չէի լսում, հասկացա։ Շնորհակալություն։ Նայեք, գիտեմ, որ բավական խոր է այս խնդիրը և ընդհանրապես ինչ է կատարվել Հայաստանում, հատկապես 18 թվականից հետո այս իշխանությունը այնպիսի խոստումներ տվեց, որոնք մեծ սպասելիքներ են առաջացրել բնակչության մոտ, մեծ սպասելիքներ, կախարդական փայտիկ, ոգևորությունը կար, հեսա չգիտեմ ուր ենք հասնելու, ինչ տնտեսական, թռիչկաձև աճ, և մեր ժողովրդի մի մեծ մասը էապես մեծացրել է իրենց մեծ քանակով սպառողական նույնիսկ վարկեր են վերցրել, շատ մեծ քանակով, մոտարապես սպի մոտ 30%-անոց աճ է եղել սպառողական վարկերի ընդամենը այս ընթացքում, և երբ որ տնտեսությունը սկսել է գահավիժել, ըստ էության այդ սպառողական վարկերը վերադարձնել և տոկոս սպասարկելը դառնում է շատ շատերի համար անհնար։ Ըստ էության ժողովրդին խաբեցին ինչ-որ պայծառ ապագայով, մարդիկ այդ խոստումների տակ մտել են տարբեր վարկերի տակ, այն հույսով, որ մեկը կյանքդ լավանում է, դու ավելի հեշտ ես այդ վարկերը սպասարկելու, հետո ամեն ինչ սկսանքում ապրել, և այդ վարկը դարավ այնպսի մի շտանգա, որ դու չես կարում պահել քո վրա։ Սա է վիճակ։ Հիմա մենք պետք է ընդհանրապես իշխանապոխությունից հետո գնահատենք այդ պրոբլեմի ծավալը։ Մենք այսօր ծավալը չենք պատկերացնում, իրենք էլ որևէ թվեր չեն տպում, բայց որ պետք է մարդկանց կողքին կաղնեք, հատկապես այն մարդկանց, ովքեր ոչ միայն սպառողական վարկ, այլ գյուղացին վերցրել է ինչ-որ մի բան արտադրելու համար, ընդլայնելու համար, հետո տնտեսական վիճակը վատացավ և ինքը այլևս չի կարողանում պարտավորությունները կատարել, ուրեմն պետք է կամ երկու ճանապարհ, այսպես ասենք, կամ պետությունը մասամբ իր վրա է վերցնում վարկի սպասարկման հետ կապված հարցերը, կամ պետությունը սուբսիդավորում է այդ գյուղացին, որ թեթևացին է, այսպես ասենք, իր բեռը։ Եվ մենք դա հայտարարել ենք, որ շեշտակի մեծացնելու ենք սուբսիդավորման մակարդակը։ Օրինակ ձեր վարկը ինչի համար էր, բիզնեսի համար, թե սպառողական վարկ է, գյուղատնտեսական, չէ։ Միանշանակ մտածելու ենք, թե ինչպես անենք, որ դուք այդ բանկային սև ցուցակում չհայտնվեք և հնարավորություն լինի վերավարկավորել տոկոսի սուբսիդավորում,
Այսօր կան ամանցրադիր տոկոսի սուբսիդավորում, միջև ետ չեմ սխալվում 1 միլիոն դրամ, թե 1.5 միլիոն դրամ, մոտի այդ շեմը պիտի շեշտատի մեծացնենք և հնարավորություն տանք ձեզ սպես նոր էջից սկսել ձեր գործնեությունը, անելու ենք դա։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Ալինա Շահվերդյան։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, մի մեծ խնդրանք ունեմ ձեզ, մենք Հադրութի շրջան գյուղ Բանաձորից ենք եղել, կորցրել եմ ամեն ինչ, եղբորս, ամուսնուս, տղաս վիրավորվել ա Մարտակերտում, ունեմ 5 երեխա, 4-ը անչափահաս են, հիմա մենք ապրում ենք Զոդում, վարձով, չունեմ ոչ մի հնարավորություն, չունեմ աշխատանք, պահում եմ 4 անչափահաս երեխա, մեզ տղաս էլ վիրավորված ծառայում ա Մարտակերտում, խնդրում եմ ձեզ աջակից լինել մեզ։ Անպայման, անպայման ուղղակի ձեր տվյալները նաև հավերթել։ Հանդիպում մոտենակ հեռախոսը համար գրանցեմ։ Ուղղակի իմ օգնականի ձեր տվյալները կահորդեք։ Այսօր պաստորեն դուք այն նստած եք այն 68,000 դրամի վրա, 68,000-ի, որը այս ավարտվում է, եթե չեմ սխալվում։ Հասկանալի, լավ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Անուշ Խոսրովյան։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր համայնքում և ես մի հարց ունեմ ձեզ։ Մենք երբ կարող ենք ապրել ազատ և անվտանգ երկրում, որ մեզ պատուհաս է դարձրել Նիկոլ Փաշինյանը։ Մեզ դարձրել է ժողովրդիս իր ձեռքի այսպես ասած խաղալիքը, որտեղ բռցնում ա ժողովրդին և ուզում է, որ այդքանից հետո իրան ընտրեն։ Շնորհակալություն։ Դուք նայեք, դեր այդ մարդը ունի կողմնակիցներ, իր հանրավակներին մարդիկ գալիս են, երբ որ ինքը մուրջով, այդ խաղալիքի մուրջով ոտ է տատանում, ինչ-որ մարդիկ ոգևորվում են, որեմը պետք է ուղղակի ձեր հարևանների հետ, ձեր ընկերների հետ, ձեր շրջապատում աշխատել, բացատրել, մարդկանց համոզել, ցույց տալ, որ ճիշտ ճանապարհի վրա չէ։ Սա է։ Եվ այս ընտրություններից հետո մենք ունենք շատ իրատեսական հնարավորություն երկիրը փոխել դեպի լավը։ Ուղղակի համոզմունք ունեմ, հակառակ դեպքում ես այս բեռի տակ երբեք չէի մտնի։ Ես հնարավորություն ունեցել եմ, շարունակում եմ ունենալ, իմ կյանքը այսպես ասենք այլտեղ, այլկերպ դասավորել, բայց ուղղակի կհամարեի դա դասալիքություն։ Այստեղ եմ, ձեր կողքին եմ և դիմում եմ ձեզ։ Արեք ամեն ինչ, որ այս իշխանությունը շարունակություն չունենա։ Իմ կյանքի գործը ուղղակի ավերել է։ Իմ կյանքի գործը այս մարդիկ իրենց հիմար ապուշ որոշումներով, քայլերով ուղղակի ավերեցին։ Ես հասկանում եմ, որ լիքը բան պետք է նորը սկսենք։ Նորը սկսենք, վերանորոգելով առանց շարժվենք։ Շնորհակալություն։ Եթե ուզում եք իսկապես անվտանգ ու ազատ Հայաստանում ապրել, որը նաև զարգացողը, ուրեմն հունիսի 20-ին, բոլորս միասին ընտրում ենք համար 24-ը։ 24-ը Հայաստան դաշինքի թիվն է, որը նաև հանձնարություն է 24 ժամ ձեզ հետ միասին աշխատելու և ուժեղ Հայաստան ստեղծելու։ Եվ ամենավերջին հարցը Մանուչարյան Դավիթ։ Հիմա մեկ րոպե սպասեք։ Ողջունում եմ արոն նախագահ, ես ապրում եմ Շինգավիթի համայնքում, բայց աշխատել եմ Շինգավիթ համայնքում, ապրում եմ հիմա Արարատի մարզում, ինչ եմ նշում, որտեմ Շինգավիթ համայնքից ես ձեզ հարց է ուղել, ես ողջունում եմ ձեզ, ուղղակի հպարտ եմ նախ, որ կա նման լեգենդար ազգասեր մարդ, որ այս մեծ բեռը վերցրել ուսերին,
Սա մեզ բերը պատերազմի ընթացքում այս ազգին առաջնորդերը նախ։ Դրա համար ողջունում եմ ու ձեր կողքին եմ։ Համարեք ձեր զինվորը։ Հարցս, մի հարցս մեր երեխան տվեց դրոշի հետ կապված։ Երկրորդ հարցս, ինչի նշեցի Շիգավիթից, երկրորդ հարցս, եթե զոհվածի գերեզմանին սկսում են արդեն պղծել, պղծել ինչպես, բերում են 18 թվականին կանգնեցնում են մեր հերոս, ասենք Աբաջյան, Ռոբերտի սուտ պապիկին, պղծում են, ես մի անգամ ձեզանից պահանջել էի մահապատիժ, դայրը մահապատիժի արժանի դրա անողները, ինչպես է, որ Բելարուսյան կարողանում է, թեկուզ ունի պայմանագիր Եվրոմիության հետ, բայց գոնը ինչ-որ մի կերպ սանդարձելու համար օգտագործում են մահապատիժ, ախր աշխարհում չկա այսպիսի արարքներ, ես կարծում եմ անգամ Եվրոսայուզը, եթե մենք մահապատիժ չկիրարենք, շատերը կլինեն մեզ մեղադրող, դա երկրորդը, իսկ երրորդը խնդրանքս, ես ապրում եմ Արարատի մարզի Գեղանդիս համայնքում, շատ կխնդրեմ, որ մեզ հույն գաք մեր համահայք, մենք ենք բոլորս ձեր զինվորներ ենք ու հպարտենք, որ ունենք լեգենդար հերոս հրամանատար։ Ընտրում ենք 24-ին, Հայաստան դաշինք։ Շնորհակալություն։ Նայեք, մենք պարտավորվել ենք և հանել ենք մեր օրենսդրությունից և սահմանադրությամբ ենք դա ամրագրել, որ Հայաստանում մահապատիժ չի լինելու։ Հիմա սա ընդհանուր աշխարհի տենդենց է և ես ուղղակի չեմ կարծում, որ մենք սրանից պետք է հետ քաշվենք, սա նաև համոզմունքով եմ ասում, ու մենք գալիս ենք վերջը համերաշխություն մեր ժողովրդի համար հաստատելու համար։ Դա չի նշանակում, որ մարդիկ չպիտի պատժվեն, մարդիկ պետք է պատժվեն, բայց երբ ինձ դրա մասին հարցնում են, միանշանակ ասում եմ, վենդետաներ չպետք է ունենանք, պետք է լինի Հայաստանում արդարադատություն, և ոչ թե պետք է մուրջով մարդկանց պատժենք, այլ դրա համար կան դատարաններ, կա արդարադատություն, և այդ մուրջով, այսպես ասենք, պատժելը դա վայրի, ցեղերի պատժաձևերից մեկն է, իսկապես այդպես է, մենք ես նման բաներ մեկ էլ տեսել եմ այդ հին ֆիլմերում, հիմա արի սեն գլուխ կտրել, հիմա կացինը վերցնես, ուրեմն գլուխ ես կտրում, մուրջն ես վերցնում, գլուխը պիտի ջախջախ ես, չգիտեմ, սա վայրի, ցեղերի արվելակերպ է, մտածողություն է, ուղղակի ես նույնիսկ չգիտեմ դա ոնց բնութագրեմ, ուրեմն մեր երկրի առաջի դեմքի մոտ նույնիսկ միջնադարից ավելի սենց առաջվա վարքագծի դրսևորում է, սա մտածելակերպ է, այդպիսի մարդ ունենք մեր երկրի ղեկին, ուրեմն ամեն ինչ պետք է անենք, որ այդ մարդը վերանա լինելով Հայաստանի Հանրապետության ղեկավար, և դրանից հետո հարցնենք, թե ինչ ես արել, ոնց է Շուշին հայտնվել թշնամու վերահսկողության տակ, ոնց է Հադրութ հայտնվել, ինչ եղավ այդ 5 միլիարդի խոսակցությունը, որը ըստ էության լուրջ հիմնավոր կասկած է առաջացնում գործարքի առումով ադրբեջանցիների հետ, միգուցե դեռ լրիվությամբ չեմ փոխանցել, հիմա արդեն դաշնակության դրոշն եք վարում, միգուցե այլ ինչ-որ, որովհետև այս դրսևորումները Հայաստանի դրոշի օրը խոսել ախպերության մասին, քիրվայության մասին և դաշնակության դրոշը վարելու մասին, սա այլ կերպ ես չեմ կարող բացատրել, ստեղ ինչ շարժարիտներ են այստեղ աշխատում, ինչն է այդ մարդու դրդում նման կերպ ուղղակի արտահայտվել, այսքանով ես, բայց ես մի կավելացնեմ ոստիկանի ելույթին մի քանի բառ, շատ մարդիկ են ազատվել համակարգից, շատ գյուղապետերի վրա ազդելու նպատակով քրեական գործեր է հարուցվել, բժշկական տարբեր հաստատություններից բժիշկներ են գործից հանվել միայն, ազատվել միայն այսպես ժողովների մասնակցելու համար, եղել են այդպիսի դեպքեր, ես հիմա հայտարարում եմ, որ
բոլոր այդ մարդիկ վերակազմվելու են, բոլոր այդ մարդիկ ստանալու են այն կոմպենսացիաները, կոմպենսացիաներ այն կորուստների դիմաց, որոնք իրենք ունեցել են, եւ բոլոր այն մարդիկ, որոնք հրամաններ են ստորագրել ապօրինի ազատման, պատժվելու են. Այսքանով եզրափակենք մեր հանդիպումը, մենք ունենք եւս մի քանի հանդիպում, շնորհակալություն ձեզ, առողջություն են ցանկանում ձեզ եւ ամսի 20-ին համար 24